Ողջույն բոլորին։ Այսօր լուսնային 3-րդ օրն է, որը սկսվում է հունվարի 13-ին ժամը 11:34 րոպեից մինչև հունվարի 14-ը ժամը 11:46 րոպե։ Օրվա խորհրդանիշը ընձառուծն է։ 3-րդ լուսնային օրը գործողությունների ժամանակն է։ Ավելի լավ է շուտ արթնանալ, որպեսզի կարողանաք հնարավորինս շատ լավ ու օգտակար գործեր անել։ Պասիվ մարդիկ նման օրը դառնում են շատ խոցելի և շատ կասկածամիտ։ Կարող է ձեր շուրջ շատ լարվածություն և ագրեսիա զգաք։ Հարկավոր չէ այսօր պասիվ լինել։ Դա կարող է վատ անդրադառնալ առողջության վրա։ Այսօրն անցկացրեք, պետք չէ մտածել, պետք է գործել կարգախոսի ներքո։ Այդ օրը մեր վախերը կարող են ավելանալ։ Եթե կա վախ, ուրեմն ամեն կերպ հետաձգում ենք մեկ այլ օր։ Հետո կվախենանք, բայց ոչ այսօր։ 3-րդ լուսնային օրը հարմար է մարտարվեստով զբաղվելու համար։ Բարենպաստ է նրանց համար, ովքեր գնում են երկար ճանապարհորդության։ Անձնական կյանքի համար օրն այդքան էլ ռոմանտիկ չէ։ Որ հանդիպեք, այդքան էլ կարող է միմյանց նկատմամբ սիրով չլինեք։ Հարկավոր է ավելի շատ շփվել ընկերների, գործընկերների, ծանոթների, հարազատների ու պարզապես համախոհների հետ։ Այսօր նաև մեկ խորհուրդ ունեմ երիտասարդ աղջիկներին, որ չտրվեք գայթակղությանը, քանի որ դրանից հետո ձեզ հետ չեն ամուսնանա։ Կարծում եմ, հասկացայք ասածիս իմաստը։ Եթե ամուսնանաք, այն ամուր չի լինի և շատ երկար չի տևի։ Արագ կամուսնալուծվեք։ Եթե սիրում եք ճանապարհորդել, թափառել, զբոսաշրջային ճամփորդություններ կատարել, ապա այդ զույգերի համար հիանալի օր է։ Լուսնային 3-րդ օրը ծնված երեխաները նախանձելի էներգիա ունեն։ Նրանք դառնում են մարզիկներ, մարզիչներ, զինվորականներ, այսինքն ֆիզիկապես լավ զարգացած մարդիկ։ Լուսնային 3-րդ օրը բեղնավորված երեխան կարող է լինել խիզախ մարդիկ։ Դա կարող է լինել կյանքի բոլոր բնագավառներում։ Կարող է սկսել զբաղվել մարտարվեստով, բռնցքամարտությամբ, ինչպես նաև կարող է լինել մի փոքր չարաճճի, չհետևի կանոններին։ Լուսնային 3-րդ օրը շատ հարմար է տուն կառուցելու համար։ Շատ լավ է այսօրը ջրհորդորել, նաև կատարել տան վերանորոգման ցանկացած տեսակ։ Լավ է նաև դանակներ սրել և մետաղով աշխատել։ Առողջություն։ 3-րդ լուսնային օրը հիանալի է վատ սովորություններից ազատվելու համար։ Օրինակ, ծխելը թողնելը շատ ավելի հեշտ կլինի, քան մյուս օրերին։ Այսօրը զգայուն են գլխի հետևի մասը, կոկորդը, ականջները, որոնց բուժումը կտրականապես հակացուցված է։ Ցանկացած բացասական միտք վատ կանդրադառնա ձեր առողջության վրա։ Բավական վտանգավոր է 3-րդ լուսնային օրը հիվանդանալը, խորչի տրվում դիմել վիրաբուժական վիրահատությունների և գնալ ատամնաբուժի մոտ։ Անհրաժեշտ է նվազեցնել աչքերի ծանրաբեռնվածությունը, քանի որ այս ժամանակահատվածում դրանք հատկապես խոցելի են։ Քիչ կարդացեք, քիչ դիտեք հեռուստացույց և քիչ աշխատեք համակարգչով։ Ավելի լավ է պարզապես հանգստանալ կամ զբոսնել մաքուր օդում։ 3-րդ լուսնային օրը հարմար է ռիսկային և համարձակ նախագծեր սկսելու համար։ Բայց եթե ձեր որոշումը կայացվել է վախի ազդեցության տակ, ապա ամենայն հավանականությամբ ոչինչ չի ստացվի։ Ավելի լավ է ֆինանսական հարցերը հետաձգել մեկ այլ օրով։ Լուսնային 3-րդ օրը պետք է ոչ թե երազել եկամուտների և նյութական բարգավաճման մասին, այլ պայքարել դժվարությունների դեմ և ակտիվ գործել, բոլոր ջանքերը գործադրել նպատակին հասնելու համար։ Շարժվեք միայն առաջ, դեպի ձեր պլանների իրականացումը, թեկուզ դանդաղ, բայց միայն առաջ։ Լուսինը կօգնի հաղթահարել կյանքի դժվարին խնդիրները։ Վախենալու բան չկա։ Ծուլությունն ու անգործությունը մի կողմ դրեք։ 3-րդ լուսնային օրը մի կտրեք ձեր մազերը, քանի որ դա կարող է բացասաբար ազդել առողջության վրա։ Բացի այդ, սանրվածքը կարող է վատացնել ձեր ֆինանսական վիճակը։ Սովորաբար կիրակի օրը երազներն իրականանում են ճաշից առաջ։ Ուրբաթ օրվա երազներն ամենիչ հատոշտված են մարգարեական իմաստով։ Շաբաթ օրվա երազները շատ լուրջ են, պետք է հատուկ ուշադրություն դարձնել դրանց։ Հինգշաբթի օրվա երազներն ավելի շատ կապված են աշխատանքի, վերադասի հետ, հարաբերությունների հետ։ Լուսնային 3-րդ օրվա երազները հաճախ դատարկ են և անիմաստ։ Կարող են լինել շատ վառ, պայծառ, բայց իրենից ոչինչ չեն ներկայացնում։ Պետք է պահպանեք բարիությունն ու արդարությունը, ազատվեք կասկածներից և ագրեսիվությունից։ Վերահսկեք ձեր մտքերն ու զգացմունքները և թույլ մի տվեք ձեզ մտածել բացասականի վերաբերյալ։ Այսօր կարող եք բույսերի փոխպատվաստում կատարել, ինչպես նաև տնկել։ Այսօրվա քարերն են.
ակվամարինը և ռուբինը։ Այսօրվա գույներն են դեղինը, մանուշակագույնը և կապույտը։ Այսօր խուսափեք բույսերը քիմիական նյութերով բուժելուց։ Հարսանիքի համար գոհացուցիչ օր է։ Այսօր ոչ ոքին պարտքեր մի տվեք և ոչ ոքից էլ գումար մի վերցրեք։ Այս լուսնային օրը պետք է խուսափեք լուծել բարդ ֆինանսական հարցերը, իրականացնել կարևոր բիզնես բանակցություններ և միջոցառումներ, պայմանավորվել ռոմանտիկ հանդիպումների, նաև նոր ծանոթություններ չի կարելի, և վիճել կոնֆլիկտների մեջ մտնել և իհարկե ագրեսիվ լինել։ Եվ իհարկե այս օրը իդեալական է օձիքի հետևի մարսում մերսման համար, որը կօգնի ոչ միայն հանգստանալ, այլև պահպանել նյարդային համակարգի առողջությունը։ Ի վերջո, գլխի հետևի մասում կան բազմաթիվ նյարդային կետեր, որոնք ազդում են մեր ընդհանուր վիճակի վրա։ Եթե գլխացավի հետ կապված խնդիրներ ունեք, ապա այս հատվածներին ուշադրություն դարձրեք, որը կօգնի ձեզ թեթևացնել վիճակը։ Լուսնային երրորդ օրը չափազանց կարևոր է բույսերի ակտիվ ջրելը և պարարտացները։ Այս օրը նշանավորվում է ինտենսիվ աճի և զարգացման սկիզբ։ Դրա համար բույսերը պահանջում են լրացուցիչ ջուր և սննդանյութ։ Այս օրը նաև բարենպաստ է բանջարաբոստանային, հատապտղային և ծաղկավոր բույսեր տնկելու և ցանելու համար։ Այս ժամանակահատվածում տնկված բույսերը ոչ միայն ավելի արագ բերք կտան, այլ ավելի դիմացկուն կլինեն հիվանդությունների և վնասատուների նկատմամբ։ Նաև պետք է սածիլները պարարտացնեք և սնուցեք, ինչպես նաև պտղատու ծառերը նույնպես պետք է պարարտացնեք այսօր։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։